Համոզված եմ, որ բոլորը դե դառն շվել եք կեղծ լուրերի թեմային և բարկացել, թե ինչու կեղծ լուր հրապարակող լրատվականին դատի չեն տալիս։ Ասել եք չէ, այ որ մեկը պաչվի, մյուսներին դաս կլինի։ Հիմա միասին կհասկանանք, թե ինչու նայում ու մասին կեղծիք է տարածվել, չի կարող և գրեթե ոչ մի հիմք չունի դատի տալու։ Նշեմ, որ օրինակներից մեջ անունների բոլոր համընկնումները պատահական են, և այսպես։ Բացեցինք լրահոսը և բերեց թեժ լուր AM կայքի հրապարակումը։ ԱԺ-ի պատգամավոր Նելսոն Կիրակոսյանը պետական միջոցներով ընտանիքի հետ մեկնել է Նիցա բեռնագրով։ Դուք կամ հավատում եք, կամ կասկածում, բարկանում, փրփրում։ Եվ սա միայն վերնագիրը կարդալով։ Կանոն համար 1. Երբեք միայն վերնագրով մի բավարարվիր, կարդա հոդվածը։ Բայց եթե դու այնուամենայնիվ հասարակության այն հատվածի մեջ ես, ովքեր միայն վերնագրից էքստազի մեջ են ընկնում և անպայման կարդում ես նյութը, եթե մասնակից չես, կարող ես չնկատել, թե ինչպես ու ինչ վարպետորեն է հոդվածի հեղինակը տեքստի մեջ հերքում իր հորինած հնչեղ ու համոզիչ վերնագիրը։ Օրինակ, թեժ լուր AM-ի խորհրդանական աղբյուրների տեղեկություններով ազգային ժողովի պատգամավոր Նելսոն Կիրակոսյանը պետական միջոցներով ընտանիքի հետ մեկնել է Նիցա հանգստի։ Տեղեկությունը ճշտելու համար թեժ լուր AM-ին չհաջողվեց կապնվել Նելսոն Կիրակոսյանի հետ, այդ պատճառով դիմեցինք ազգային ժողովի փոխնախագահ Սերիկ Մինասյանին, ով հերքեց տեղեկությունը, պնդելով, որ Նելսոն Կիրակոսյանը այս պահին գտնվում է խորհրդարանի շենքում և խորհրդակցության է։ Ավելի մանրամասն կարդացեք կայքի կամ թերթի այսօրվա համարում։ Մոտավորապես այսպես։ Ծանոթ տեքստ է, չէ՞։ Հիմա վերլուծենք։ Տեղեկությունը հայտնող աղբյուրը անհայտ է, ինչը թույլ է տալիս ենթադրել, որ պարզապես հորինել են։ Նյութի մեջ հստակ շեշտում են, որ փորձել են ճշտել տեղեկությունը, նախ հենց պատգամավորից, ով անհասանելի է, առաջին կասկած։ Այնուհետև շատ վստակ զանգել են ազգային ժողովի փոխնախագահին, ով հերքել է տեղեկությունը, երկրորդ կասկած, հավատալ չհավատալ ձեր գործն է։ Եվ այսպես, ինչ ունենք։ Քանի որ հասարակության ճնշող մեծամասնությունը բավարարվում է միայն վերնագրով, կեղծ լուրը արդեն տարածվեց։ Նրանք, ովքեր կարդացին նյութը, չնկատեցին, որ թեժ լուր AM-ը վարպետորեն տեքստի մեջ հերքեց վերնագրի տեսքով իր իսկ հորինած կեղծ տեղեկությունը, իր վրայից հանելով պատասխանատվությունը։ Բայց կեղծ լուրը արդեն տարածվել է։ Պատգամավորը ստիպված է հերքել տեղեկությունը։ Աբսուրդը կայանում է նրանում, որ ազգային ժողովի պատգամավոր փաստացի հերքելու է վերնագիրը, որովհետև հոդվածի մեջ չկա ոչ մի պնդում, որ դա իրականություն է։ Ահա թե ինչու նա այնուամենայնիվ կհերքի լուրը և ոչ մի հիմք չունի տվյալ լրատվականի դատի տալու։ Ուզում ես պատժել կեղծիք տածող լրատվականներին, արգելափակիր։ Եթե միլիոնավոր մարդիկ հետևեն այս կանոնին, տվյալ լրատվականի դիտելությունը կպակասի, ինչը լուրջ հարված է թե ինձ ֆինանսին, թե հեղինակությանը։ Կանոն համար 2. Կեղծիք տածող կայքերը արգելափակիր և քո լրահոսում կլինի միայն պետականամետ ազնիվ լրատվություն։ Չգիտեմ ինչքանով կարողացա բացատրել, թե ինչու չի կարելի բավարարվել նյութի միայն վերնագիրը կարդալով, թե ինչու երբեք ձեզ որևէ վերնագրի հետաքրքրում է պետք է պարտադիր ուշադիր կարդալ նյութը, թե ինչու նա ում մասին կեղծիք են տարածել, գրեթե միշտ ոչ մի հիմք չունի լրատվականին դատի տալու, թե ինչու պետք է զսպեք կայթակությունը և ձեր լրահոսից ընդմիշտ հեռացնեք կեղծիք տարածող լրատվական կայքերը, արգելափակելով դրանք։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ կարդացիք։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Նարին Փայլակյանը։ Նարին Փայլակյանը գրում է. Հարգելի Երևանի քաղաքապետարան, ինչու է կարտոնում հավաքը Ֆրանսիայի հրապարակում, ինչու հենց այդտեղ, Երևանի ամենածանրաբեռնված փողոցներից մեկն ու Խաչմերուկը ինչու և ինչ իրավունքով եք պարալիզացնում, այլընտրանք առաջարկեք, տասնյակ այլ հրապարակներ և տարածքներ կան, որոնք համեմատաբար քիչ են ծանրաբեռնված և շատ ավելի քիչ կխանգարեն երթևեկությանը։ Հերիք են դիմության դուդուկի տակ պարեք, թող ազատության հրապարակում հավաքվեն, այնտեղ միայն մի քանի հեծանիվ կշողներ կխանգարեն։ Ուզում են հավաք, թող անեն, եթե ինձ նպատակը կարևոր ասելիքով հավաքվելն է, պետք է որ միևնույն լինի, թե որտեղ, Երևանի որ հատվածում կհավաքվեն։ Որպես Երևանի բնակիչ, դեմ եմ Ֆրանսիայի հրապարակում հանրահավաքներին։ Լովա Եղազարյանը գրում է. Արցախի ազգային ժողովի պատգամավոր, դու ով ես, որ պահանջում ես Հայաստանի վարչապետի հրաժարականը։ Չէ, բարոյական իմաստով չեմ ասում, ասում եմ իրավական իմաստով։ Դու ասում ես, որ անկախ պետության ազգային ժողովի պատգամավոր ես։ Շատ լավ, ուրեմն քեզ պահիր որպես անկախ երկրի պատգամավոր, մանավանդ որ աշխատավարձը 70%-ը ստանում ես իր թոշակի հաշվին։ Այնպես ինչպես քո սիրած Ռուսաստանի կամ այլ երկրների պատգամավորը,
այնպես է դու իրավունք չունես խառնվել իմ երկրի գործերին։ Մնա շրջանակիդ մեջ։ Պահանջում ես պահանջիր քո երկրի ղեկավարների հրաժարականը։ Սա վերաբերվում է Արցախի ներկա ու նախկին պաշտոնյաների, գյուղապետից մինչև նախարար ու գեներալ։ Սա վերաբերվում է Արցախի քաղաքացուն։ Civic.am-ը գրում է. Հեղինակավոր CNN-ը աշխարհի լավագույն արշավային ուղություններում է ներառել Հայաստանը։ Ամերիկյան հեղինակավոր CNN-ը իր ճանապարհորդական շարքի շրջանակում առանձնացրել աշխարհի լավագույն արշավային ուղություններից արահետներից 23-ը, ցանկում ներառելով նաև Հայաստանը։ Հայաստանի վերաբերող հատվածը վերնագրված է. Հայաստանը իր մետաքսի ճանապարհը։ Ընդգծվում է, որ Հայաստանում են Եվրոպայում լավագույն արահետներից մի քանիսը։ Հայաստանում մետաքսի ճանապարհը 11-օրյա ճանապարհորդությունն ասում է լավագույն երթուղիներով, միացնելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանության տակ գտնվող սանահին և հաղպատ վանքերը, անցնելով կրժաքարային դառնակատներով և սաղարթախիտ անտառներով, գեղամավայրի դառներում, քայլարշավի և երկրի ամենաբարձր լեռը, արագածի գագաթը բարձրանալու հնարավորությամբ, ասվում է հոդվածում։ Ցանկում ընդգրկվել են նաև ուղություններ Միացյալ Թագավորությունում, Իսպանիայում, Միացյալ Նահանգներում, Արգենտինայում, Մարոկոյում և այլ երկրներում։ Նավայ Եղազարյանը գրում է. Ոչ մի գիտական, փորձագիտական ու բժշկական հետազոտություններ պետք չէ անել, կամ մեծ երևակայություն պետք չէ ունենալ հասկանալու համար, թե ինչու ռևանշիստական խմբակի այսպես կոչված քաղբանտարկյալների որոշ ժամանակ կլանավայրում մնալուց հետո կամ շաքարն է բարձրանում կամ արյան ճնշում է։ Նույնիսկ ամենաժողովրդավարական երկրների կլանավայրերում նոր եկող կլանավորից հաշիվ են պահանջում իր արարքների համար, երբ գտնվել էր ազատության մեջ։ Քանի որ մեր ռևանշիստները մինչև կալանքը քրեական կեղտոտ արարքներ են թույլ տվել, որոնք կապ չունեն քաղաքականության հետ, որոնք մեղմասը չեն խրախուսում կլանավայրերում, ապա մյուս կլանավորների վերաբերմունքից շաքարը կբարձրանա ճնշումն էլ։ Շաքարի ու ճնշման բարձրացման պատճառ կարող է լինել նաև նրանց ցուցումները ազատության մեջ գտնվող ռևանշիստ շնգյալների դեմ, ովքեր նույնպես հաշիվ են պահանջելու իրենց կլանավոր ախպերներից։ Այս պայմաններում որ մի առողջ մարդը հիվանդություն ձեռք չբերի, նույնիսկ ամենաողբերգական հետևանքով։ Լավա Եղազարյանը գրում է. Կաթողիկոսի Իզմիրյան կոչվող բժշկական կենտրոնը դարձել է ռևանշիստ էլիտար մեղադրյալների քրեակատարողական հիվանդանոց։ Այնտեղ էր բուժվում գլխավոր ամբաստանյալը։ Այսօր իմացանք, որ այնտեղ է տեղափոխվել ավազակապետության կարկառու ներկայացուցիչ մեղադրյալ Աղվան Հովսեփյանը։ Զարմանալի ոչինչ չկա։ Կաթողիկոսը Քոչարյան Հովսեփյանը Սերժը եղել են հանցավոր համակարգի ստեղծողն ու ղեկավարը և ամուր կապերով միացված են իրար, իսկ հաստատության գլխավոր բժիշկը Քոչարյանի խմբակցության պատգամավորն է։ Մնում է միայն հասկանալ, թե ով է որոշում, որ նրանք պետք է բուժվեն հենց այդ կենտրոնում։ Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված։